Սերժին, Սերժին։ Մասնակցության նպատակը իմ ներկայությամբ վարակիչ դառնալ ժողովրդի համար, որ ոչ միայն հոգեպես է պես պատպայքարել, այլ նաև ֆիզիկապես եւ մասնակից դառնալ բոլոր երթերին, որովհետեւ միայն քանակի դեպքում իսկապես այսօրվա իշխանությունների համար մեծ վտանգ կարող է ներկայացնել եւ այսօրվա ժողովուրդը կարող է ապացուցել, որ նա այլևս չի ուզում հանդուրժել այս համակարգը։ Այսինքն քանակ պիտի ապահովել եւ ես իմ օրինակով ինքս ինձ ասել եմ, որ բոլոր երթերին ակտիվ ձևով մասնակցելու եմ։ Իհարկե, առաջին երթին միանում ենք ժողովրդին եւ սա այնպիսի պայքար է, որ պետք է ապակուսակցական ինչ-որ շարժումներ լինեն, ի վերջո մեր խնդիրները համազգային են։ Եվ այստեղ այո, այսօր միայն ես եմ, մեր կուսակցությունը ակտիվ հանդիպումների մեջ է, ներքին տարբեր այո, ներքին հանդիպումների մեջ է, մենք ակտիվ ձևով նիստեր ենք անցկացնում, ծրագրեր ենք պլանավորում։ Հենց վաղը ես մամուլի ասուլիս ունեմ, տալու հայացք մամուլի ակումբում կրթության գիտության ոլորտի արմատական բարեփոխումներին նվիրված։